Dear all media representatives, welcome to this short press Q&A on the occasion of ԵՄ's first anniversary. I have already shared the press release with you, which was published yesterday in English and Armenian. Բարև եկել կարճ հարցու պատասխանի մեր առաջի տարեզացի կապակցությամբ։ Ես ձեզ արդեն մամլո հաղորդագրությունը բաժանել եմ երկու լեզվով կա։ And please, you can always reach out to me if you have some practical questions. Գործնական հարցերով կարող եք միշտ ինձ հետ կապվել։ So we will have here a head of mission from ԵՄ, Mr. Mարկուս Ռիտերի. Պարոն Մարկուս Ռիտերը ԵՄ առաքելության ղեկավարն է։ And head of EU delegation, Ambassador Vasilis Եվ դեսպան Վասիլիս Մարագոսն էլ Երանության պատվիրակության ղեկավարը։ And this will be very informal, so you can ask questions from both of them, and then I'll give the floor to the different media outlets. Ոչ պաշտոնական, ոչ ֆորմալ, այսինքն միջոցառում է, ազատորեն կարող եք ձեր հարցերը տալ։ And please present yourself when you ask the question. Ձեր բարձրացրեք, ներկայացեք հարցը տալուց, ես ձեզ կասեմ, թե ում հարցը։ Yes, the first one here. Շնորհակալություն ազատություն ռադիոկայան Արտիկ Պետերյան, անցած տարի Բրյուսելը ակնկալում էր, որ Երևանը 25 հիստական ստորաբաժանումների հետ եվրոպացիների շփումների կամ միջադեպերի կառավարման պատասխանատվությունը, ինչպես նաև ես մեջբերեմ անհրաժեշտ անձեռնմխելիություն եւ արտոնություն կտակտորներին։ Ուզում եմ իմանալ արդյոք այդ հարցը լուծվել է, Երևանը ստանձնել է պատասխանատվությունը եւ դիտորդները արդյոք ունեն արտոնություններ, մասնավորապես ինչու է այդ հարցը տալիս, ազատությանը ներքին հանդիպանակիցները տեղեկացրել են, որ դիտորդները լուծ չունեն իրենց տարած, ինչու արդյոք հենց ռուսական ներկայությամբ է դա պայմանավորված, բնակիչները հենց այսպես են ասում, որ ռուսները թույլ չեն տալիս territories, so if you could answer kindly that question. Իդեպ քիչ առաջ ամուսնության խորհրդի քարտուղարն հաստատեց, որ The Security Council Secretary recently, right while ago, affirmed that there is no such access connected. So, actually, the mission in total has access to all Armenian territory. There are some problems for us to get access to the area of Nakinand. That is due to the fact that this is an area of responsibility for the Russian FSB border guards. Մենք մեր առաքելությունը կարող է այցելել Հայաստանի ամբողջ տարածքը, բացառությամբ Նաքիվանքի տարածքը, որը ներքին հանդի տարածքը, որը FSB-ի պատասխանատվության գոտում է գտնվում։ Եվ ինչպես է հարցը կլուծի, կա արդյոք պայմանավորվածություններ։ Solution or an agreement about Armenian press, the question is, I already asked the question to Mr. Richard, so this question will be for Your Excellency. The EU ambassador was summoned to the Foreign Ministry of Azerbaijan because the Foreign Ministry was unhappy with the EU activities in Armenia, claiming that it has turned into, I apologize, an agent of telephoto diplomacy organizing official and unofficial visits of EU functionaries. So, the EU response as an ambassador. As you have heard earlier by the civilian commander, this mission is having a very clear mandate. Ինչպես արդեն քաղաքացիական գործողությունների հրամանատարը քիչ առաջ ասեց, մեր առաքելությունը շատ հստակ ձևավորված մանդատ ունի։ It is deployed on the Armenian side of the international border with Azerbaijan, as we all know. Բացազատվում է Ադրբեջանի հետ միջազգային սահմանի հայաստանյան կողմը, ինչպես հայտնի է։ And it is doing what it is in its mandate, Ես զբաղվում to եմ be present, to patrol, բացառապես նրանով, ինչ ուրվագծված է իր մանդատում, այսինքն ապահովել իր ներկայությունը եւ բարեկային շրջայցներ կատարել։ in order precisely to help strengthen peace and normalization in the region. Հենց այն ճշգրիտ նպատակով, որ օգնի ռեգիոնում ամրապնդել խաղաղությունը։
This is what we have always been doing, and this is what also the head of the mission can confirm. So I know մենք միշտ ենք արել եւ դա կարող է նաեւ հաստատել առաքելության ղեկավարը. Any other accusation or insinuations about any other activity are totally groundless. Հաստատել մեղադրանք կամ զրպարտություն որևէ այլ գործունեության մեջ զբաղվելու մասին բացառակապես անհիմն է. This is the position of the European Union, this is the position of our member states, and this is why all our member states supported this mission, and we are in the process of expanding it, precisely because of our commitment to peace and stability in this region. Մեր Երանության բոլոր անդամ երկրները իրենց անսասան ուժանգակությունն են հայտարարել այս առաքելությանը եւ հենց այդ պատճառով է դա արվել եւ մենք հաստատակամորեն միտված ենք աղության եւ կայունության համապատասխանը տարածաշրջանում. Thank you. Ներքին համի թեման եմ ուզում Նախապես իմացել եք, որ չեք կարող մուտք գործել եւ չեք գործել, թե գնացել եք ինչ պատճառաբանությամբ թույլ չեն տվել եւ արդյոք rationale for not allowing access and is it only ներքին hand that this issue was popped up or it was because of the tension right there? From the very beginning we knew that it might cause problems to reach ներքին hand. Իսկ սկզբանե մենք գիտենք, որ չեն բացառվում խնդիրները ներքին hand մտնելու. The reason you have to ask the Russians. Իսկ հիմնավորումը այդ հարցը պիտի կարդան ռուսներին. We are here as a guest of Armenia as a host nation. Մենք Հայաստանի հյուրերի կարգավիճակով ենք այստեղ գտնվում որպես ընդունող կողմ. That is why Armenia has to deal with this, because we don't have direct contact with the Russian forces here in Armenia. Եվ ըստ այդմ էլ Հայաստանը պետք է զբաղվի այդ հարցով, որտեղ մենք ուղղակի կապեր շփումներ չունենք ռուսական տեղաբաշխված ուժերի հետ այստեղ Հայաստանում. Եվ միայն ներքին հանդն է խնդիրը։ It is only in the area of Nerkin Hand. All the rest of the country where we see or we pass by Russian convoys, troops from the peacekeepers, we don't have any problems. Բացառապես ներքին հանդում է բոլոր մյուս տեղերում, որտեղ մենք շփվում ենք, անցնում ենք կողքով կամ հանդիպում ենք ռուսական ուժերի հետ, նմանօրինակ խնդիրներ չկան։ Thank you both for your time. My question is for the ambassador. Can you give us an update on the EU visa liberalization issue? Վերջի թարմ տեղեկությունները վիզաների հաստատակացման հարցի շուրջ կարող եք մեզ հաղորդել պարոն դեսպան։ It's not in the context of this press conference, but I know that you have an interest, so I want just to say that we are very committed to explore all the options in this regard. We need all the member states to support it in order to be able to move forward, but we know, we are fully aware that this is a high priority for the Armenian authorities and the Armenian citizens. Հետևե մամուլը ասուլիսի շրջանակներից դուրս է, բայց ես գիտեմ, որ ձեզ բոլորի դա հետաքրքրում է, ասեմ ձեզ, որ մենք հաստատակամորեն նվիրված ենք այս հարցին հետամուտ լինելու եւ հասկանում ենք, որ գերակա եւ հրատապ խնդիր է վիզաների հաստատականացումը նաեւ Հայաստանի համար։ But since you asked the question, just one additional sentence. Last week in Brussels, the High Representative Borrell and the Foreign Minister Mirzoyan, we launched together, EU and Armenia, joint work on this new partnership agenda. Նոր գործընկերության օրակարգի շուրջ Հայաստանի արտգործնախարարը եւ Բարսաներկացուցիչ Բորելը մեկնարկեցին նոր նախաձեռնություն այդ օրակարգը առաջ մղելու համար. And this issue is considered in the same context. So the work will continue, but we need to make sure that all our member states will be on board and also the Armenian authorities will be ready. Այսինքն այս ուղղությամբ աշխատանքը շարունակվելու է, մենք պետք է երաշխավորենք, որ բոլոր անդամ երկրները համակարծիք են այս խնդրի վերաբերյալ, մեր ջանքերը շարունակվելու են այդ ուղղությամբ։ Thank you. And civil man, I'm sorry, I forgot to mention. Շնորհակալություն։ Երբ երևան պետական առաքելությունը հայտարարեց, որ ընդլայնվում է, դրանց անմիջապես հետո
Ադրբեջանում Եվրամիության դեսպանը The ambassador in Azerbaijan was summoned to their foreign ministry and they declared that this mission is being abused as a platform or instrument for anti-Azeri propaganda. And 2 days ago, Maria Zakharova, the spokesperson of Russian Foreign Ministry, stated that as opposed to false monitors of the mission, CSTO is able to ensure peace in the Southern Caucasus. Do you have any idea of the motivation of this statement? I don't have any idea. You have to ask the one who made the statement. But I can tell you that from the very first day, we do the patrolling in the border area and in the area of the line of confrontation. We are visiting those villages and towns in the conflict-affected area. And by this we try to contribute to increase the tensions and to facilitate the peace process. And the enlargement of the mission does not change the mandate at all. Even with more personnel on board now, we will do exactly the same. Առաքելության անձնակազմի ավելացումը որևէ կերպ չի անդրադառնալու մանդատը փոփոխելու վրա, մենք շարունակելու ենք ինչպես եւ մինչեւ այդ էինք աշխատում. We patrol alongside the borderline. We bring visitors there to show them the situation of the conflict and not to spy into Azerbaijan. Մենք բարեկային շրջայցեր ենք կատարում սահմանի երկայնքով եւ այցելուներ ենք նաեւ բերում այդ տարածքը, որպեսզի ցույց տանք նրանց հակամարտության վիճակը եւ ոչ թե լրտեսենք Ադրբեջանի տարածքը. And due to the fact that we don't have access to the Azerbaijani territory and we are not allowed to patrol there, we only have one means. This is to show the situation from the Armenian side. Այսինքն քանի որ մեզ չի թույլատրված Ադրբեջանի տարածքում նույնը կատարել, մեր միակ հնարավորությունը դա ցույց տալն է հայաստանյան կողմում համանագծի իրավիճակը. And that is what we are doing from the very beginning. And we will continue to do the same in the next year. Ինչի շարունակել ենք անել գալիք տարի. Armeniatoday, Anna Badalyan. Փետրվարի 3-ին ադրբեջանական զինվորները հայտնել էին Ադրբեջանի սահմանապահների կողմից Չեխիայի քաղաքացու ձերբակալման մասին, ինչը փետրվարի 5-ին հաստատել է Չեխիայի արտաքին գործերի նախարարությունը։ Տվյալությունները նրա մասին եւ հավելել նաեւ, որ ադրբեջանական զինվորները տարածել էին տեղեկություն, որ նա ԵՄ առաքելության անդամ է, հետաքրքիր է ինչ է հայտնի նրա ճակատագրի մասին, կա ազատացման վերաբերյալ պայմանավորվածություն։ I can answer for my mission. This Czech citizen has not been a member of the mission. And therefore I don't have any other information about him. Շնորհակալություն ֆակտորքիվի Ռոբերտ Անանյան, պարոն դեսպան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը օրերս հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է մոտինել Եվրամիությանը այնքան, որքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Ձեր գնահատմամբ Եվրամիությունը ինչքանով է պատրաստ մոտ թողնել Հայաստանին, արդյոք ընդունվում մինչև անդամակցություն, ինչպես է գնահատում Հայաստանի շանսերը եւ մեկ հարց ունեմ Be full of questions from Mr. Ritter. As you know, we are working now on this new partnership agenda. The European Council has asked the European Commission and the High Representative to present options. Options to develop the relations between the EU and Armenia in all their dimensions.
So this is an open process. It has to do with both sides. We are in partnership. Ընթացքի մեջ բաց գործընթացի մասին է խոսքը, երկու կողմերն էլ վերաբերում են, քանի որ գործընկերության մասին է։ And we are discussing what is the wish of the Armenian citizens. Մենք քննարկում ենք որն է Հայաստանի քաղաքացիների ցանկությունը այս իմաստով, how efficient we can be on the ground. Որքանով արդյունավետ կարող ենք մենք տեղում գտնվել։ We already have a very good partnership, a very solid one based on the comprehensive and enhanced partnership agreement. Արդեն բավական լավ եւ կուր գործընկերություն ունենք ելնելով ընդայված համագործակցության։ We are a very important reform partner for Armenia. Մենք Հայաստանի համար շատ կարևոր բարեփոխումների գործընկեր ենք։ And as we have just heard from Secretary Grigoryan, we are, but you know it already, we are exploring options when it comes to security cooperation. Բայց դա բոլորիս արդեն հայտնի է, մենք նաև ուսումնասիրում ենք տարբերակներ անվտանգության ասպարեզում համագործակցության։ In particular when it comes to participation of Armenia in the European Peace Facility. Մասնարարպես Հայաստանի մասնակցության հավանականության մասին եվրոպական խաղաղության գործիքակազմում։ This agenda, however, that we are exploring may have other dimensions, other options. No need to go now into the details, but when this process will finish, I think we will be able, together, EU and Armenia, to make announcements. Օրակարգի մշակումը ավարտելուց հետո հավաստացնում եմ ձեզ, որ Հայաստանի վերամիությունը միասին արդեն կկարողանան հայտարարություն անել։ We have to be ambitious. We have to be realistic, but we also have to deliver on the aspirations of the Armenian people. But we are a very faithful and good partner of you. Հայաստանի ժողովրդի հավակնություններին պետք է արձագանքենք, մենք քանի որ լավ գործընկեր ենք, մտադիր ենք հենց դա անել։ Պարոն Ռիտեր, շնորհակալություն ձեր աշխատանքի համար, Բաքվեր TV։ Մենք ամսվա սկզբին մեր նկարահանող խումբը միացել էր ձեզ դիտորդական առաքելության ֆիլմ ենք պատրաստել նաև ձեր մեկօրյա աշխատանքի մասին։ Դուք պատմել եք, թե ինչպես եք շրջայցերը անցկացնում, այդուհանդերձ նման միջադեպեր, երբ որ արձանագրվում են, ինչպես ներքին հանդում կապ նաև հաճախ պարզաբանման կարիք Եվրամիության դիտորդական առաքելությունը արդյոք չափազանց հաճախ է հայտնվում նման իրավիճակներում, կոնֆլիկտային իրավիճակները ինչպես են հաղթահարվում եւ ներքին հանդում տեղի ունեցածը Միայն այդ իրավիճակներ, թե նաև այդ հատվածներում են եղել, օրինակ Մեղրիում Արաքս գետի երկայնքով ընկած ճանապարհին դուք ունեք ազատ տեղաշարժի հնարավորություն, օրինակ այդ հատվածը։ So first, as said before, I cannot say anything to the incident in Narkinhand because we have not been there. And actually we are not able to patrol there. We had some incidents in the past and we were able to go there to see, but normally because it's a huge area we are not there when the incident is happening. Նախկինում որոշ միջադեպեր եղել են, բայց քանի որ բավական մեծ տարածքի մասին է խոսքը, սովորաբար միջադեպի հենց տեղի ունենալու պահին չենք հասցնում գտնվել նույն վայրում։ So if we are then there, we try to find out, to verify what had happened. Եթե ժամանակին այդտեղ չենք եղել, փորձում ենք հավաստիանալ, պարզել թե ինչ է տեղի ունեցել։ And it's sometimes even if this incident had happened, because very often one of the sides said this incident never occurred. Երբեմն հարցը վերաբերում է նույնիսկ նրան, թե արդյոք միջադեպը տեղի ունեցել, թե չէ իրականում, որովհետև կողմերից մեկը հերքում է կամ պնդում է։ And then we report this to Brussels. We avoid to make quick statements because to keep our impartiality and only being able to ask one side, we are there very careful with our statements. But you can be assured that every incident we can observe or verify is reported to Brussels. Կարող եմ ձեզ հավաստիացնել, որ ցանկացած միջադեպ, որին մենք ենք ականատես կամ որը կարողանում ենք հաստատել, մենք
անմիջապես զեկուցում ենք Բրյուսելին։ And this goes from there to the member states, but also to the EU delegation, for example, in Baku. Որտեղից այդ տեղեկությունները նաև մաչելի են դառնում բոլոր անդամ երկրներին, ինչպես նաև Բաքվում Եվրամիության առաքելությանը։ But as said before, these incidents have much increased. So between October and 2 weeks ago, it was very calm and very quiet, and that was also agreed by the Armenian government. Միջադեպերի քանակը ավելացել էր, բայց հոկտեմբերից նվազել է եւ հիմա բավական հանդարտ ու խաղաղ է, ինչպես եւ մենք համաձայնեցրել ենք դա Հայաստանի կառավարության հետ։ We will have two final questions. Երկու վերջին հարց։ Ladies here. Ազատություն ռադիոկայան եւ Եվրամիության պատվիրակության ղեկավարի հետ։ Դուք խոսեցիք Հայաստան Եվրամիություն նոր օրակարգի մասին, ինչպես արդյոք խոսքը այսպես ասոցիացիոն գնալու մասին է, եւ արդյոք Եվրամիությունը Բրյուսելը Երևանի դեմ դրել է որևէ այսպես երկընտրանքա, օրինակ ՀԱՊԿ, ԵՏՄ կամ օրինակ Բրյուսելի հետ Եվրամիության հետ համագործակցություն դրվել է երկրորդ Երևանի I'm not aware of such discussions as you put them. As I mentioned, we discuss sectoral cooperation, we discuss our support to refugees, we discuss economic cooperation, we try to develop options. I think at the end it will depend on both sides to define parameters of our cooperation in line with joint interests, but also our joint values and commitment to peace and stability in this region. Դուք քանի որ արդեն 1 տարի Հայաստանում եք, կարող եք Հայաստանի ակտիվներ երկրին, եղանակային պայմանների, սահմանների երկարությանը։ Ճիշտ է, վերջերս տեղի ունեցած դիտորդների քանակի փոփոխություն, բայց ձեր գնահատմամբ, քանի դիտորդի առկայության դեպքում հնարավոր կլինի ավելի արագ արձագանքել սահմանային լարվածության, էսկալացիաների դեպքերին, այն ինչքան դուք կպատկերացնեք, որ լավ կլիներ, որ դիտորդներն ավելանային, արդյոք գործիքակազմի փոփոխություն չեք նախատեսում կամ նման պահանջեր դիմել Եվրամիությանը եւ արդյոք հենց ինքները ականատես եղել եք էսկալացիայի հայտնվել կրակահեղձերից եւ այլն։ Okay, first, in January it was decided to enlarge the mission. So we are now actually just hiring now this additional staff. But that also means we have then, when we have them on board, first to have some experience, is how it works with them, before I can say I need more. Բայց նաև վարձելուց հետո որոշակի փորձաշրջան պետք է անցնեն, մինչև որ ես կարողանամ արդեն որոշել, թե դրանից առավել մենք կարիք ունենք խմբականակի, թե չէ։ I think it's quite now a good number of monitors, what we are planning, so that those incidents that happen or might happen and the patrolling can be dealt with this number quite good. But being in Germany a police officer, I can tell you, you never have enough staff. You always want more. And even if you have a city with a lot of police officers, whatever, still something happening. You cannot be everywhere. And to the question of the if we have been threatened so far, we never have been threatened. Or your personal? We, the mission.
has never been threatened by whomever. We are vigilant and prudent, but we don't have the feeling that we every day we go out, risk our health or our life. So, being on the Armenian side, visiting towns, farms, little villages, we are highly welcomed by the population. We are there like friends. And approaching the border or the confrontation line, we don't have any experience in being threatened by, for example, the Azerbaijani side. So the biggest threat for us at the moment is, or the biggest challenge, are the weather conditions in the high mountains. But being now here since 1 year and having launched already more than 1,700 patrols, the staff, the patrols, they know the terrain, they know how to drive. And they're getting more and more professional in handling this. Thank you very much. Thank you.